Պարոն Դումանյան, ես ձեզ խնդրում եմ ասել նախ մոտավորին ժամկետեք պատկերացնում ակադեմիական քաղաքի կառուցման և արդեն այսպես ասած գործի մեջ մտնելու համար, և խնդրում եմ նաև ասել, թե դուք նշեցիք, որ մենք նախատեսում ենք ունենալ վերջնարդյունքում 8 բուհ, մոտավոր պատկերացում ունենք, թե միացումներ ինչպես պետք է արվեն, որ մենք ունենանք արդյունքում այդ 8 բուհը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ակադեմիական քաղաքի կառուցման ժամկետների մասին ես ձեռնպահ կմնամ այսօր ժամկետ ասել, բայց որպես այդ քաղաքի բնակիչ, բուհական և գիտական համայնքը պատրաստ է հաճույքով դառնալ այդ քաղաքի բնակիչը, բուհերի մասով մենք այսօր Հայաստանի Հանրապետությունում ունենք 16 պետական բուհ, նախ ոչ թե ճշգրիտ 8 բուհի մասին է խոսքը, մինչև 8 բուհի մասին է խոսքը, կարող է լինել 7, 6, 5, 4 և այլն, այո, կա տեսլական, բայց ոչ թե միայն այսպես մեխանիկական միավորումներով, այլ ես կասեի նոր բուհերի ձևավորման, որի հիմքում կլինեն մեր այսօրվա գոյություն ունեցող բնականաբար բուհերը։ Այսինքն կարող եմ բուհի մի մասը միավորվի մի նորաստեղծ մի բուհի, մյուս մասը միավորվի նորաստեղծ մեկ այլ բուհի, որտեղ կան կրկնություններ, բազմաթիվ և այլը, այո, տեսլական կա, բայց ժամանակը չի բավականացնում, որպեսզի քննարկենք, առանձին կասեմ ձեզ։ Շատ լավ, շնորհակալ եմ, բայց ես իմ պատկերացմամբ միայն բնակիչ չեք դուք, երբ պաշտոն է այդ ակադեմիական քաղաքի կառուցողներից մեկը նաև պետք է լինեք, և մեր համալսարանների համար և ուսանողների համար ապագա, իրենց ապագան նախատեսելու համար, իմ կարծիքով մի փոքր ժամկետային հստակեցումները ճիշտ կլինեին, որ մարդիկ պատկերացնեին, թե մոտավորին ժամկետների մասին է խոսք գնում, թե իրենց ապագայում այդ թվում և պրոֆեսորադասախոսական կազմի համար, ուսանողական կազմի համար, թե իրենց ապագան ինչ ժամկետներում է պլանավորվելու։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, չէ, բնակիչ բնականաբար փոխաբերական իմաստով բնակիչ, բայց ես չէի ասի, որ մենք այդ քաղաք կառուցողն ենք, որովհետև կառուցումը սկսվում է նախ հողատկացումից, նախագծերի հաստատումից, կոմունիկացիաների ստեղծումից, տրանսպորտային և ընդհանրապես տարբեր ինֆրաստրուկտուրաներից, մենք այն իմաստով ենք բնակիչ ճակերտների մեջ, փոխաբերական իմաստով, որ մենք շատ լավ պատկերացնում ենք, և դա հայտնագործություն չի, դա հայկական գաղափար չի, ակադեմիական քաղաքը, ուղղակի մենք ուզում ենք մենք էլ ունենանք նման քաղաք, աշխարհում շատ կան այդպիսի քաղաքներ, այդ կոնկրետ ժամկետներ շինարարության, դա գլոբալ մեծ լրջագույն ծրագիր է, ինչպես դուք կռահում եք, դա իրոք քաղաք է, իրոք, շատ լավ գաղափար է, հրաշալի գաղափար է, բայց դրա պրակտիկ կոնկրետ այդ ամբողջ շինարարական պրոցեսը երբ կավարտվի, մենք շուտով կարծում եմ կունենանք այդ հարցի պատասխանը, բայց մեր գործընկերների նաև հաշվարկներից ելնելով, այդտեղ հասկանում եք լրջագույն ներդրումների խնդիր կա, լրջագույն շինարարական աշխատանքների խնդիր կա, ես ուզում եմ ասել, մենք բովանդակային մասով մենք անհամբեր սպասում ենք, որ գնանք և այդ քաղաքում գործենք։